Ես համշեցին։ Խոպայս համշեցին իմ ես։ Ինձ համար երբեք խնդիր չի եղել, երբ ինձ հայ են ասել, եւ չի լինի։ Я до Карденсте çoğunlukla Rize'de Artvin'de yaşayan bir halk. Sadece Hopa, Kemalpaşa ve Borçka'da hemşince dediğimiz dil konuşuluyor. Ես միշտ ասել եմ, որ ամեն ինչից առաջ անհրաժեշտ է Martin-ը։ Կարևոր չէ ինչ լեզվով ես խոսում կամ ինչ կրոնում ես, կամ ինչ ռասայից ես։ Հայրս ինձ պատմել է, որ մինչև 6 տարեկանը մինչև դպրոց գնալը ոչ մի բառ չգիտեի թուրքերեն։ Ինձ համար երբեք խնդիր չի եղել, երբ ինձ հայ են ասել, եւ չի լինի։ Հոպադա համշենցիները մշակույթով, թե երաժշտությամբ ու երգերով, թե ճաշակով, արսանեկան ու թաղման ծեսերով շատ մոտ են Հայաստանում ապրող ժողովրդին։ Հատկապես լեզուն գրեթե ամբողջովին նույնն է։ Գիտեմ, որ Հայաստանում ապրողների եւ Հոպայում ապրողների լեզուն 80-ից 85% նույնն է։ Ben Trabzon doğumluyum, Hopa'da, Artvin Hopa'da büyüdüm. 3 kardeşiz. Bana hemşin kültürü, hemşin dokusu daha şey geliyor ve ben o kültürün bir parçası olduğumu hissediyorum yani. İstanbul'da yani farklı insanlar, farklı kültürler genelde gündelik hayatta Türkçe konuşuluyor ama iki hemşinli bir araya geldiğinde hemşince konuşuluyor. Şimdi ben Lazca da biliyorum. Hemşince ve Lazca ikisini de eşit derecede biliyorum. Altyazı M.K.